480 անձ է ժամանել Հայաստանի Հանրապետություն։ Նկարահանումների օրերին մենք ապրել ենք իր հետ, հերոսի հետ իր տանը, համընկավ, երբ որ Ղարաբաղի հայտնի դեպքերին, երբ որ արդեն բոլորը դուրս են գալիս այնտեղից։ Հակարի կամուրջը այս պահի դրությամբ հատել է 21076 տրանսպորտային միջոց։ Այսինքն իր ռեակցիան դա հենց բնական ռեակցիա է։ Լրիվ ամեն ինչը բնական է եղել, իրականում շատ ավելին կար։ Այդ ամեն ինչը նրա մասին էր, թե ոնց կարող է մարդ, չլինելով այդ ազգի ներկայացուցիչ, այդքան իր մեջ կրի այդ ազգի մշակույթը, այդքան նվիրված լինի այդ ազգին ու այդքան սրտացավ լինի երկրում կատարվող այդպիսի վատ իրադարձությունների վերաբերյալ։ Ու իր ցավը տենց բաց ցույց տա ու այդ իրականում հենց գալվում հենց առաջին օրն էր, որ մենք իր տանն էինք, ինքը այդ օրհներգը դրեց լսելու, ինչ որ սենց մենք ինքը հետ դաժե 2-3 անգամ ինչ որ տենց հապրծում էր, նորից դնում լսում էր, այն որ տենց մենք էլ որպես մասնագիտությանը պրոֆեսիոնալ տեսանկյունից նայելով, ոնց որ չենք տրվել էմոցիաներին ու այդ ամբողջ ընթացքը նկարել ենք։ Թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի դիպլոմային աշխատանքները, որոնք հաջողված են և գնահատվում են գերազանց, կարելի է դասել որպես դեբյուտ, այսինքն որպես ինքնուրույն աշխատանք, որը իհարկե դիպլոմային է, բայց իր գեղարվեստական լուծումներով լիարժեք, լիակատար, ոչ խաղարկային ֆիլմ է։ Այս դեպքում, Արտակի դեպքում, հենց այդ դեպքն է։ Հա, և մենք այստեղ տեսնում ենք իսկապես պրոֆեսիոնալիզմ։